Как раз, наверное, лишняя вера, ахпер, лишняя вера. Так, у таки, ра-ра-ра, маньяк не ремиш, тен се насун. Ари кака там кез ахпер. У зума на вера, да, если мич. Если с банес. А, да. Вие шот, чуе ман. А, сто, а, сто, стоп, а? Просто. Тун не станум, ти аврази за баните процент. А, если ж кюха бери, ара. Սա թողովլու ես անտարները եթե։ Այ արայց։ Ես արդեն վախում եմ արա։ Սո, ստեղ է էտ տեղը, ճապուշ տեղա բերը։ Բարև բոլորին, այսօր ես ու Հովոն կխաղանք Սամպ Մոբայլ, Մորդոր RP սերվերում։ Եթե դուք էլ եք ուզում մասնակցեք այս վիդեոների մեջ, խաղի հղումը կլինի նկարագրության բաժնում։ Հիշեցնեմ, այս սերվերում ես ունեմ պրամակոդ Ռազմիկ, որը ձեզ կտա $50,000 ու 5 XP։ Պրամակոդը կարող օգտագործեք հենց հասնեք 4-րդ level։ Չա փոխվեց դե։ Այն վաղ մենակ teleport կարային կանենք, իսկ հիմա E panel։ Վրեմինի նիկ։ Եսի կարաս նիկնեյմ գրես, հետո փոխես, ոչմի ինչ նիկ ուզում ես գրում ես։ Վերնուտյաստանոյ կամանդի, նա ինչ կամանդ կա պալուշից պրավա յուտուբերը դետի ետը լոգին նա, ով վելո գեյմերը բարև ձզ, զասպավնից տրանսպորտ, վիդեց սկին, լարի միած տենանք ինչ ավտոկա, ոնց է, էյ հանգստացի լարը, ինչ է, ես ուչ տա փոցի անտերիտում, մի եկրով ոպե գնացի ձեզ մենակ արա հանգստող արա ինձ հերիք, արա հովով սո հերիքա լղկին ինձ արա հերիքա արա տեքստանը, ինչու ջոգիր որ ես եմ։ Արա այն սկզբից չասցիր, որ դու ֆելո գեյմեր ես այսօր մայնց, ու ալիքը փոխում ես տենց ես դնում։ Բայք ու արա մի քիչ պալետ եղանք։ Նելի միատ սկին, վիտեց սկին անում։ Արա ես իչ դարարարա։ Միատ լավ, հլը տար ինձի։ Մալադեց, արա չխպես, չխպես, արա վապշե կյանք չկա մոտս, վապշե, դուրը բաց միատ, դուրը, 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 արա։ Ում ես ասում։ Արա քեզ եմ ասում, դուրը բաց միատ։ Ես է, ում է տես, ես շարմովոն եմ ախպեր։ Արա դե պաս դուրը, ժամանակ չկա նայ էլ կյանքս նայ։ Դա լուրջ բան եմ ասում էտ ես չեմ։ Արա վայ ես սիսի ուրիշ վելո գեյմերը, վայ արա։ Ես վելո գեյմերը երկու ռայով եմ, համել արդեն շարմովով եմ ես նիկը փոքրեմ։ Շորջան բարևներ, ոնց տնում եք, ես պրիցել եմ վեկալ է Ռազմիկին, իսկ էտ նշանակում, որ մենք խաղում ենք Մորդոր RP 3-րդ սերվեր։ Շորջան, եսօր մենք Ռազմիկի հետ թույն բաններ ենք անելու։ Շորջան, անպայման, դե դրա համար պետք է իհարկե ես խաղակ, так что link-ը նկատվեմ բաժնում, քաշակ ես խաղը։ Արա, վիճես կմ ուզմեի ցույց տա այդ բանի մոմենտը, ապնովլինիայի։ Լարի обзорն ապնովլինի անենք, այստեղ մոտիկ։ Կալի է։ Ա, ասի չկա, ասի չկա կոչը։ Սով արա։ Դե ման, այ Սյո, սպանեց ուրոտները, արա սվիտիտ, արա! Հոզս կունեմ, սպանեց ետ տղում, որ ինձ էր սպանում։ Այդ տողը վապշար։ Իպեց, արա։ Հայ էր, գարանց պապերի դու պրիզի են, գնաց սպանը, ու սպանում էր։ Լավ այս, լավ այի կրակում։ Ես կազինոյի դեմը կեզ եմ սպասում։ Ա, դեմն է սպասում, ես արդեն մտել եմ։ Կարևոր ինձ թողին, իշ մեկ ժողովուրդ, երբ որ մենք բոմժ ենք, երբ որ մեզ չէին թողում բան ման, բայց արդեն մենք գանգստա ենք արա, ահա 380 տվեցի վխոդի համար, սիրուն ձևերով մտա, օրո, արդեն մինուսի մեջ ես, արդեն մինուսի մեջ է, ստե, ստե, ձախնայի, ձախնայի, հա, սման է, արա տե շատ մարդ կա, արի ստե, տե շատ մարդ, արի ստե, ա, ճիշտ նայ, գելացի, գելացի, օքեյ, նայ, դու ինչ, ո՞նց են խաղում, 493, դավայ, 10,000 ես եմ դնում, 20,000 դու ես Ա, դայս ID իգրակա, հա, 2-2, ու ինչ, ստավկա, ինչքան դենք դնում։ Ես դրեցի արդեն, դավայ։ 10,000 արդը, բայ այսի ռանդոմ ալնելու, հա, ռանդոմ ալնելու։ Հա, իմա կամ կոմոտա պլուսներու, կամ դա։ Այ, արա։ Արա, այնց ընդ մոյոտ է, որ գրում է։ Ոդը։ 10,000 գողցավ, չեմ։ Արա, այսի ոնց որ սենց, ըստե սենց սխեմակը, ա, տես տարվա, երորդ անգամ տարվա։ Ժողով ախաբար ոնց կամ դու սկցեմ ավտոյից, եթե մարդը մտեք ոսկի ինչ կամանդով, չնաց էլ ավարդը։ Հով ֆոնդ պոխել ա, պոխել ա, հա ժող, պոխել ա։ Ֆորդ ես դու հովո։ Դի այսական, կոտի դեմ եմ։ Միատ կարաս ավտոյիցը թելնես, որ տենամ քեզի։
ավտով։ Օդի դեմն է մենք։ Ստա պրոստա 100 հատ բանկը, մի հատ հելելի ավտոից։ Ոայ ստե մի հատ նիկա կարաչովո շարմ։ Հետովա։ Դե ինչու՞ չես տենում ինձ։ Ճազնու դեմն եմ։ Ես մեջն եմ։ Հովո շարմը նտավ շարմ հովոյ կողքը։ Ինչու՞ մեջն ես։ Դու ես դեմն եմ հենց կազինոյի։ Հենց կազինոյի մեջ մտի։ Այ մի՞ չես ասում։ Եկա։ So, ես դուստ եմ։ Այդ։ Ես ավտոս կգողնաս, հա։ Բան ավտոս։ Այ, սովա։ Այ, որ հովը շարմը, գոգցավ շարմը, ոյ, ծարա։ Արի ես եմ մարա։ Ես եմ շարմը, ոյն ես կավսերում մենակ մի հատ շարմը, ոկա։ Ձյոք մեզ, ավտոս գողցան։ Հիմա ավ գողցավ, ադե, վայ, արա։ Ես պահուն ավ, դեկ մինուսն է հետա, չես կապակ ես դուրը։ Սայն պետք է չապալակտան, որ ելին ավտույց, սարա։ Սո, մի կիչ հեռու է տամ։ Ինչ ես գժում, դու ես ասում եմ մտնեմ։ Ես ինչ եմ կատամ։ Արա, դու ես զատնինա։ Ես ինչ չի տրես, սարա, ես ինչ ես սարա։ Ինչ ես պահուն անում ավտույց մեջ, ես մեջ չկա կո Ես ստեմ ավտոյի ետևից վազնում եմ։ Արե, արե, ասեմ։ Ա, դու կարող ես, դու ես ես տվին, սպասիլ է, նիկը տիչնիկա։ Մի պիվարկյան էլ սկին է, նիկը ինձ տումա փոքր։ Խպի, արա, այդ ամոս պրայդին խպի։ Տվարին խպի հովո։ Ա, կարող է հովո շարմն ես դու, արա, ինձ տումա դու։ Արա, ես սրան խպի ես բոմժին։ Ինձ տումա հովո շարմը դու ես, ինձ չտենց կկային, արա լավ, լարի ասեմ, արա, լարի ասեմ, հովը շամը։ Արա հովը ստացի սվասը։ Արա ջոգ, արա լա։ Այ կրի, այ կրի, այ կրի, այ տենց պետք է ջոգ են, դու ես տենց կրա։ Լուրջ եմ ասում, վապշե եմ որաց է դրա մասին, վապշե, նորսկին բան կարյով։ Ես նա այմ ես սասնում հովո շարմուս, ես բան նիկ չկա առաջ։ Արա մի ժամ ուզում էին մտացեի ես սրան նիկ, ենը բան չմտացի, սենց բան գրեցի։ Մի բան պտի անեի, որ ավտոտ գողնայի, ենը չկարացը։ Դե պրանքը տացավ կայլի ասել։ Որ կամանդներ, որ չէ։ Դե 68 ա, օնլայնը բայտը շատ չէ։ Ա, use tool, tool։ Ուր ես կշում, ինչ ես անում։ Use tools, ա, tools, թե ոնց, որ ավտոն սարկեն։ Չէ, ինչ use tools, use tools, use tools, ինձ լասում use tools ես անում։ Use tools, ու մնյան ետ ինստրումենտը, լավ, միրով պես պաս է տամ չագուճարնեմ գամ։ Որ ես իմ տունն ես, պուծինի տունն արը, այլ է կրիշը հայտնեմի։ Մենակ ավտոն մի ծխի, որտեղ ստենք մնալու։ Փորձենք էսը։ Օ, դա։ Էսո վարա։ Էսո վարա։ Արա Մայքլն արա։ Էսի չէ սարը։ Հելը վսխմի։ Արա ետնը գիտես ինչ ավ։ Բրավո Ստարսի Պոկոյի բանն է, գիտարն է։ Տակ, Մայքլ, ես Մայքլ ինչ անում ստեղ։ Այ, ինձ թվում է սա դու ես արա, ես տեղում ես սանալ։ Չէ, արա, ասին կարա YouTuber ենք, բայց չի ասին admin ենք, եսի ինչ են կարա, ո՞նց է սենց կարի spam անալ։ Բայց ինչ անում։ Էս ինչ է, գրածը F, ասում է F սխմի։ Գրել է ասա TikTok։ TikTok։ Արա ինչ ասում եմ, միանգամից բան գրում ես։ Չէ, մտք։ Արա փախավ, արա փախավ, արա սա ավտոս է գողանալու։ Ինձ էի տաքրքիր ավ, արա եսի յուտուբերը հովո, կորավ նայի, եսի ուրիշ յուտուբերը։ Ահա, ես էլ կպում էի արա, եսա վիդյոքցին բլոգ կանում։ Եսա կցելու է, այտա քրիա, որ ալիքում է, դե թրի, օրը։ Վայ, արա, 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 այ, ինչ չէ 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 եմ թրնում։ Կինգ-կոնգի սցենար, ախ, ես ճավտ, արի բրդեմ, արի բրդեմ, արի, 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 սպաս, մարդավարի իմ նման պարկովկա արա։ Ես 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 ծանր ավտոս։ Չէ, ավես չկա, էլ չի կշում, էլ չի կշում։ Արա ես են աշվորկ վերտալոտնա, ֆելո գեյմեր, ով ոչ։ Ես վերտալոտին ես հիշում եմ, արա։ Ես ինչ է վարում, ա թե ինձ էտ մի բան վարում ա։ Արա ես ոնք եկել են մեր տիպիս, նայի։ Ավտոս ա վարում, արա։ Վերտալոտն ու ավտոբուսը եկել են մեր հետևից, որ մեզ սատկեց։ Արա թռը եթերի քանյոս չի կա։ Արա եկել են գետո, նա էսա ինչ եմ անելու Grow Street-ներին։ CJ-ը դե գիտե, CJ-ը ընդուցա, արա ես ինչ տիքստուր կեր։ Օ, լս պաս է չեմ էլ։ Մես վերտալոտ հետևից։ Նորես վերտալոտ։ Որ ես ծուխա անում։ Արա, ես իմացա ստի տրամպլինկը։ Լավ, թռանք։
Ո, սպասի, նվեր ունենք, նվեր ունենք, նվեր ունենք, սպասի. Արա, վսո, բարի տվին, ավտոն էլ չենք կարաստուցեցանք. Կակրաս, նվեր ունենք, նայնք ինչ նվեր հարցնենք, ինչ նվեր, ախպեր, ինչ նվեր. Դա կուտը կեր, արա, մանյակները միշտ տենց են ասում. Արի կակատ տամ քեզ ախպեր. Նայ, ծնվասում եմ 4 ավտոն, 4 ավտոն ծնվա. Գելի, կարա, գելի, կարմիր գելի, ես նես բան ես չում, եթե ջրի մեջ ինքնի ես չեմ բանում դարմում. Հենց է տանովերը. Ես շատ չու եմ անում կալ ասում. Ասը ստոպ, հա? Պրոստ. Ուն ես տանում, դի ավրոզի զա բան մի տխրացետ. Այս ես կյու կաբերը արա. Սա թողում ես անտարները ես? Վայ արա էդ. Ես արդեն վախում եմ արա, սո, ստեղեր է տեղը, ճապուր տեղա բերը. Սա պինզա պիլան հանը է, այդ սարդ չէ։ Չճանում արա։ Արա ես սովա։ Ուրո դարա։ Կեզ է լղկեց, ա։ Չէ, ես լղկում եմ լխոր։ Լխոր։ Արա ես սիջեմ դարը, արա սիջեմ ես դարը։ Ինչ եք սիջես դարը։ Հայն, այդ դրանք։ Այն շնորհքներին չէ։ Հա, մենք էլ դավերյա ենք անում։ Արա, բա, ամեն հայն ուրեմն ոչ բոլոր հայերն են հայք։ Ասում են նվեր եմ սիրում։ Էն դեր արա նվերը, տարավան տար սատ կսրեց արա, մաշնեն է իրան վեկել։ Չէ, մաշնենի մոտ էսա։ Է, հեսա։ Կարո՞ չէ քշում եմ բան բալնիցա։ Ասում են ներո։ Տեսակ ժողովուրդ ջան, տեսակ բա։ Ո՞վ ասում ներով ինքը։ Ասում են ուզում էինք հովոյին թալանինք։ Լավ, կոկս դու կայ։ Ասա տեղը գալիս է CJ-ի ձազան։